Կյանքի լուսանցքում մնացած մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո։ Բարև ձեզ, դուք միացել եք երկրի գլխավոր թոք շոուին և դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Օվսաննա Թադևոսյանի կյանքը նման է իր կտավներին, թեև աշնանային թեմատիկայով, բայց բազմերանգ ու գունեղ։ 46-ամյա կնոջ ցուրտ օրերը ջերմացնում են տաք գույներն ու իմաստ տալիս ապրած ամեն վարկյանին։ Ամեն հաջորդ վրձնահարվածի հետ տիկին Օվսաննան ժպտալով պատմում է այնքան սիրելի գործերի մասին, ասես մոռանալով իր դառը կյանքն ու ապրած դժվարությունները։ Հոգսերից ծերացած, բայց իր աշխատանքով մշտապես երիտասարդ կնոջ համար վրձինը դարձել է իրու որդու ապրուստի միակ միջոցն ու հույսը։ Այսօր տիկին Օվսաննան երկրի գլխավոր թոքշոուի տաղավար է բերել ոչ միայն իր աշխատանքների, այլև կյանքի գունապնակը։ Հույսերի գունապնակ, կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր առաջին հյուրն այստեղ է, դիմավորում ենք տիկին Օվսաննա Թադևոսյանին։ Համեցեք, բարևոք։ Ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Մի անգամից ուզում եմ տեղափոխվել, այս ինչ եք բերել ձեզ հետ։ Այն այն է, ինչ դուք սյուժեում նկարահանում էիք, նկարում էիք, այն ավարտում տեսքում է արդեն։ Հիմա ավարտված է արդեն։ Ահա, ցույց տանք հեռուստադիտողներին մի անգամից։ Այո, իրականում աշնանային գույներ և աշնանային թեմատիկա, ինչպես արդեն հասցրեցինք նշել։ Որտեղ եք ծնվել։ Ես ծնվել եմ Վանաձորում, Բանվորի ընտանիքում, ծնողներս աշխատում էին մայրս Ջեկում, հայրս էլ Շորկում։ Մենք 5 երեխա էինք, ծնողներս մեզ մեծացրել են և այսպես ասած ծայրը ծայրին հասցնելով, բայց մեզ ոչ մի բանից հետ չեն պահել։ Նույնիսկ երբ մեզ մոտ ես ու քույրս զույգեր ենք, երբ մեզ մոտ շնորհք կար ասու կողմից տրված, փոքր դել շատ հետաքրքիր են նկատել, նկատել է դասղեկը ծնող է կանչել։ Հա, փոքր ժամանակ առաջի դասը։ Դուք վախեցել եք, որ ինչ վատ բան եք արել։ Ես վախեցա, որ պետք է բողոքեր ծնողիս, այնիշ դասի ժամանակ ես նստած նկարում եմ եւ դասնեի լսում միաժամանակ եւ նկարում եմ, այնքան սեր կարի մեջ։ Հիշում եք ինչ էիք նկարում այդ օրը։ Հիշում եմ, գեղեցիկ ծաղիկներ էին նկարում, փոքր ժամանակվանից բնությունը ինձ գերել է, բնության գեղեցկությունը ինձ շատ է հետաքրքրել։ Ուսուցչուհին, որ տեսավ դասի ժամանակ նկարում եմ, ասեց ծնողիդ կկանչես, բայց ինձ ոչինչ չասեց, ինքը շատ խիստ ուսուցչուհի էր։ Ես լուրումունչ ծնողիս ասեցի, որ պապա, քեզ կանչել է ուսուցչուհին, ասեց, բայց ինչի համար, ինչ ա եղել, որ դու չգիտես, ինչի ա կանչել։ Դասի չգիտեմ, որ գաս ինքը կասի։ Ահա։ Ու այտենց վախեցած ամբողջը դասի ժամանակ ես սպասում էի, որ ինչ որ բան պետք է ասի, երբ ծնողս դրսում սպասում էր, ասի չեն միջանցքում։ Զրուցեցին ու եկավ, ես էսա չեն հանդարտ ամեն ինչ, այդպես անցավ օրը։ Էլի ինձ ոչինչ չասեց։ Խիստ էր հայրիկը։ Հայրիկս էլ շատ խիստ։ Դրա համար այդպես վախենում էի, թե երբ պետք է տուն գնամ, որ հայրիկից իմանամ, թե ինչի համար է վերջապես կանչի։ Ու որ տուն գնացի, հայրիկս ասեց էսպես, որ դու լավ նկարում ես, դասի ժամանակ նկարելիս։ Ինքը իր տղան սովորում է Գեղարվեստի դպրոցում, Ստեփան Աղաջանյանի անվան, Վանաձորում կար այն ժամանակ այդ դպրոցը, հիմա չկա։ Հասին էր տվել պապայիս, որ մեզ տանի անպայման այդ դպրոցը, որպեսզի մեր շնորհքը ավելի զարգացնենք այնտեղ։ Ես հասկանում եմ, որ դուք կողմնորոշված երեխա եք եղել և գիտեիք, որ ուսումը շարունակելու եք, հենց սիրած աշխատանքով գերած բնությունն եք փորձելու պատկերել։ Նույնիսկ 10-րդ դասանավարտեցինք, այն ժամանակ ծրարի մեջ գրում ենք ցանկությունները, որ 10 տարի հետո հավաքվենք ու տեսնենք ով է իր ցանկությունը հասել իր երազանքին։ Ես գրել եմ։ Որտեղ եք թողում այդ ծրարը։ Դպրոցում։ 10-րդ դասանի վերջի զանգի ժամանակ այդպես։ Դուք գրել եք։ Գրել էի, որ ես նկարչուհի եմ դառնալու։ Ահա։ Բայց ցավոք ոնց որ այդպես չկարողացա բարձրագույն սովորել, չնայած Գեղարվեստի։ Որտեղիք Թերլեմեզյանի։ Թերլեմեզյանի, այո, անպայման Գեղարվեստի ավարտել։ Ընդունվեցի։ Ընդունվեցին, գերազանց ընդունվեցին նույնիսկ ես ու քույրս միասին։ Ո՞ն էր խոչընդոտը, որ չկարողացաք սովորել։ Խոչընդոտը հանդիսացավ այդտեղ հանրակացարանի վերանորոգումը։ Այդ ժամանակ 85 թվականի։ Բնակտեղ, այսինքն։ Հա, բնակտեղը խանգարեց, խոչընդոտը դա համարվեց, որովհետև մենք Երևան քաղաքում հարազատ չունեինք, մնալու տեղ չկար։ Հույսս չկործեցի, որ հաջորդ տարի կսովորեմ, ոչինչ, հաջորդ տարի այդ վերանորոգումը։ Բայց ես չմոռացա նույնիսկ մինչև հաջորդ տարի, մի քանի ամիս առաջ զանգ ստացաք,
ձեզ հրավիրում էին ուսումը շարունակելու, որևէ մեկը ձեզ ուսումնական պրոցեսից դուրս չէր հրավիրել, չէին հանել ինստիտուտից։ Չէին հանել, նույնիսկ մի ամիս դասերը գնաց նստել էին երեխաների դասի, ես արդեն այդ ժամանակ որպեսի տարին չանցնի ու ինձ համար ստաժ գրվի, ես ընդունվեցի Կարի ֆաբրիկայում աշխատանքի մեզ մոտ Վանաձորում, ու մի ամիս հետո հեռագիր եկավ Թերլեմեզյանս նարանից, որ մենք խնդրանք հեռագիրեր, նույնիսկ կարելի ասել, որ խնդրում ենք երեխաներին բերեք, թող անպայման սովորեն, նույնիսկ մի ամիս անցելա, բայց մեզ համար հաճելի է տաղանդավոր երեխաներ սովորել։ Կացանի բացակայությունը չտվեց ձեզ կրթության հնարավորություն։ Հա, կացանի բացակայությունը, մենք պատասխանեցինք, որ հաջորդ տարի անպայման կփորձենք, այդպես էլ չփորձեցինք, որովհետև մեր պայմանները մի քիչ այդքան լավ չէին, կարելի ասել, ծնողներս, ես խղճացի ծնողներիս, որ բանվոր էին աշխատում, այս երեք հերթափոխով էր աշխատում, դե մենք էլ մեծացել էինք, հակնել ենք ուզում, նույն այն ժամանակ ջահել երեխեք են, չենք ուզում հետ մնալ։ Հետ չմնացիք նաև մյուս աղջիկներից ամուսնության հարցում, 92-ին ամուսնացաք։ Հարցում, հա, 92-ին ինչպես էր, ինչ ընտրություն կատարեցիք։ 92-ին ես արդեն 25 տարեկան էի, փոքր չէի, որ ասենք խաբեի կամ ինչ-որ մի, ինքն էլ ինձնից 10 տարով մեծ էր ամուսինս, բայց արտակինի չէր երևում, որ այդքան մեծ էր, ճիշտ ասած։ Ես հետո իմացա, մի քիչ տարի։ Նկարչուհուն ով գերեց մասնագիտությամբ։ Մասնագիտությամբ ինքը շինարար էր, բայց իրա մեջ էլ կար այդ տաղանդը, ինքն էլ ժամանակի ընթացքում չի կարողացել շարունակել, էլի ոնց որ պայմանների սուր լինելու պատճառով, իրա ծնողներն էլ նույնպես բանվոր էին, այդպես ասում է, ես էլ ցանկություն ունեի սովորելու, եղել է իրա մեջ այդ ձիրքը, բայց չի շարունակել։ Իսկ ռազմիկին ինչպես ճանաչեցիք, որտեղ ծանոթացեք։ Ռազմիկի ծանոթացել ենք շատ պատահական, ինձ հետ աշխատող այդ Կարի ֆաբրիկայում մի աղջիկ կար, իրա ամուսնու ընկերներ, այդպես նույնիսկ իմ ամուսինը մեքենա ուներ, բայց իր անկերը չուներ, այդպես գալիս էին այդ աղջիկա հետևից ու ինձ տեսել էր ճանապարհին տուն գնալուց, այդպես էր ինքը ինձ տեսել, մի ամիս այդպես հետևել էր ու հետո նոր մոտեցել էր ինձ, դե ինքը տարիքով տղա, 35 տարեկան ինքներ, համոզվելով ես ով եմ ու այդպես ծանոթացանք, ապրեցինք իրա բնակարանում, այդ ժամանակ ինքը աշխատանք ուներ, բայց ինչ-ինչ պատճառներով դուրս եկավ աշխատանքից, ուրիշ արի մեկ ուրիշը փնտրելու, այդպես չկարողացավ աշխատանք գտնել, չաշխատեց, իմ ոսկե աստիճանաբար վաճառեցինք, որպեսզի ապրենք, հետո մեքենան վաճառեց, այդպես հետո աստիճանաբար ես այդ ժամանակ հղի էի, երեք ամսական ու շատ ես մենակ խանութ իրավունք ունեի դուրս գալու, տանից դուրս չէի գալիս առանց իրա, պետք է միասին գնանք ինչ-որտեղ։ Այսինքն չէիք էլ աշխատում արդեն։ Ինձ չէ, ինձ արգելեց աշխատել իրա հիվանդագին խանդի պատճառով, նա վախենում էր, որ ինձ ինչ-որ մեկը կտեսնի, թե ինչի չգիտեմ, ու այդպես ինքը, ես այդ ժամանակ երեք ամսական հղի էի, պատահական ձմեռ էր, սայթաքեցի սառույցին ընկա ու ճակատագրական եղավ իմ հետ ընկնելը, երեխայիս կորցրեցի, ու այդ պատճառով հիվանդանոց ընկա, մի ամիս պարկեցի այնտեղ, շատ սուր վատ պայմաններ էր, վիճակ էր իմ վիճակը, այնպես սրվեց, որ նույնիսկ այրան ինֆեկցիա ես տարա, ու դա եղավ պատճառը, 7 տարի երեխա չունեցա, բայց մենք դարձյալ միացին ապրեցինք համատեղ, 7 տարի շարունակ ապրեցինք, ես նույնիսկ իրան խղճում էի, ամեն օր սպասում էի, որ պիտի լուր լինի, որ զավակ երեխայք ունենա, դա ինձ համար շատ երկար ու ձիգ տարիներ էին, որտեղ ամեն ամիսը ինձ համար շատ շատ դժվար էր սպասելը, բայց հույսս չէի կորցրել, չգիտեմ ինչու իմ մեջ ներշնչվում էր ինչ-որ հույս, որ ես անպայման երեխա եմ ունենալու, ես Աստծուն շատ էի խնդրում ու իմ մեջ ես այդպես, որտեղ բժշկուն էլ ասեց, եթե դու հավատում ես, ասեցի այո, ասեցի դե ուրեմն հույսդ Աստծո վրա դիր ու մի գուցե Աստված քեզ երեխա կտա։ Իսկ երբ որոշեցիք բնակ տեղին, այսինքն փոխարինել Վանաձորը Էջմիածնով։ Բնակարանը վաճառեց նույնիսկ այդ աստիճանի, բայց մինչև այդ արդեն մենք Երևան էինք գնում, իմ նկարներն էինք վաճառում, ես ստիպած հույսս դրեցի իմ շնորհքի վրա ու փորձեցի աշխատել, կարիքը ինձ ստիպեց, որ իմ շնորհքը ավելի զարգացնեմ ինքս ինձ ու կարողանամ հանել վաճառքի, որպեսզի կարողանակ ապրել, միակ հույսս Վերնիսաժն էր, որի ճանապարհը ինձ իմ ուսուցիչը
ցույց տվեց, մեր թղամասում էր ապրում, անգլերենի ուսուցիչն էր, մեր թղամարդ էր, ու հանկարծակի պատահեցին խանութում, ես իրենց հրավիրեցի մեր տուն, ինքը ֆրանսահայ էր, հիմա մահացել է Սարգսյան, ու ինքը եկավ մեր տուն իմ աշխատանքները տեսնելու, սրբապատկեր առաջի գործը իմ ասեղնագործությունն էր, սրբապատկեր, եւ գոբելեն, որովհետեւ դպրոցում սովորեցել էին, թե գոբելեն, բայց յուղաներկով աշխատանքներ չէին սովորեցրել, միայն գուաշով ու ջրաներկով։ Ես այդ աշխատանքը ինքը ասեց տանեք վերնիսաժ, այնտեղ իրենք կգնահատեն եւ դու այնտեղ կվաճառես, անպայման կվաճառի, որտեղ սա շատ հրաշք աշխատանք։ Այ հենց այդպես, ինչպես հայտնի երգում է երգում Լայմա Վայկուլեն, «Ախ վերնիսաժ, ախ վերնիսաժ», կյանք, որը կարծես վերնիսաժը հիշեցնում այս կնոջ մոտ։ Նոր բացահայտումներով մի քանի րոպեից վերադառնում ենք, հեռու չգնանք։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Կիսաբաց լուսամուտներից ներս քո կյանքն է, քո խնդիրները, քո վախերն ու երազանքները։ Կիսվիր մեզ հետ։ Մենք պատրաստ ենք լսել քեզ, պատրաստ ենք օգնել։ Դու մենակ ես։ Իսկ բոլոր նրանք, որ ցանկանում են ապրել բաց աչքերով, ցանկանում են ճակատագրերի բախման ականատեսը լինել, հրավիրում ենք մասնակցել երկրի թիվ 1 թոք շոուի նկարահանումներին, ուր կկիսվեք ձեր հույզերով, կճանաչեք մեր հերոսներին և միշտ կիմանաք ավելին, քան մյուսները։ Զանգահարիր և գրանցվիր։ Կիսաբաց լուսամուտների բոլոր թողարկումները դիտեք միայն YouTube-ի մեր պաշտոնական ալիքում, որտեղ տեղադրվում են որակյալ և ամենաթարմ թողարկումները։ Գտիր և միացիր մեզ Facebook-ում և Twitter-ում։ Մասնակցիր քննարկումներին, առաջարկիր քո թեմաները։ Մեզ համար կարևոր է քո կարծիքը։ Գտիր մեզ։ Հույսերի գունապնակը կիսաբաց լուսամուտներից ներս, շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք երկրի գլխավոր թոքշոուն։ Վերադառնալով, ես հիշեցնում եմ ձեզ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին, որը ստեղծված է նույնանուն ծրագրի հերոսներին օգնելու համար։ Այս պահին ձեր էկրանների ներքևի հատվածում դուք տեսնում եք բանկային հաշիվներ, որոնցով կարող եք դրամական փոխանցումներ կատարել այն հերոսներին, որոնք ձեզ առավել հուզեցին։ Դուք կարող եք օգնել նրանց վաղվա օրը էլ ավելի երջանիկ դարձնելու գործում։ Ես վստահեցնում եմ, որ յուրաքանչյուր լումա կհասնի տեղ և կծառայի ճիշտ նպատակին։ Մենք շարունակում ենք։ Եվ այսպես գալիս եք Էջմիածին և փորձում այնտեղ կյանքը նոր էջից սկսել ամուսնու հետ։ Վերնիսաժում ցանոթացավ մի մարդու հետ ամուսինս ու առաջարկեց իր հողամասը վաճառեց, այնտեղ տնակ դրեցինք ու ապրեցինք այդ տնակում։ 2 տարի ապրեցինք, մտածում եք հողագործությամբ։ Փորձեց, որ հողագործությամբ զբաղվի, չարչարվում էր, փորձում էր, չէր ստացվում, բայց չէր ստացվում, քանի որ ինքը հողի լեզուն չէր հասկանում ու ֆինանսապես էլ մենք նեղ էինք ապրում ու չէր կարողանում մշակել, ոնց որ պետներ բերք։ Քիչ-քիչ մոտենում էիք դեպի մայրաքաղաք, որտեղ ձգտում էիք ուսում ստանալ։ Գալիս եք Էջմիածնից հետո Երևան, իսկ ավելի կոնկրետ Կոնդ թաղամաս։ Կոնդ թաղամասում, այնտեղ վարձով ապրեցինք, որպեսի վերնիսաժին մոտիկ լինենք, և իմ աշխատանքները տանում էինք վերնիսաժ, ամուսինս այնտեղ վաճառում էր։ Ես էլ որպեսի այնտեղ չկանգնեմ, ինքը ինչպես ասեցի, խանդի հիվանդ էր, ես որ կանգնում էի, ինձ մոտենում էին, խոսում էին, աշխատանք ես պիտի բացատրեի, ինքը արդեն… Այսինքն դուք նկարում էիք, նա վաճառում էր։ Ես նկարում էի, ինքը վաճառում էր, ես ստիպված գնում էի Սուրբ եկեղեցին, Սուրբ Սարգիս, ոտքով, մինչև ինքը կվաճառեր ու այդ ընթացքում ես եկեղեցում աղոթում էի, որ մինչև ես գնամ վերնիսաժ, Աստված տա, որ իմ աշխատանքներից մեկը վաճառված լինի, որ կարողանանք գոնե այսօր ապրենք։
պայմանավորված էին, որ պիտի աշխատանք վաճառեմ ու երբ որ գումարը լինի, տան վարձը, էլեկտրականության վարձը տանք։ Այդպես էլ 7 տարի հետո ես շատ հանկարծակի, արդեն Երևանում էի, երբ հղիացա, 7 տարի լրացավ ու ընդեղից ես նույնիսկ այդ վիճակում պատվերներ ունեի։ Ոնց որ Աստված ինձ կամեցավ երեխային, այդպես էլ հրաշքով ինձ պատվերներ էին տալիս։ Ես նույնիսկ զարմացել էի, որ դիմանկար երբեք չէի վերցրել պատվեր, բայց այդ ժամանակ ռիսկ արեցին, իմ դեմի հարևանը տեսավ, որ նկարիչ եմ, մոտեցավ ու իր մայրը մահացած էր և խնդրեց, որ իր մոր դիմանկարը նկարեմ յուղանեշկով։ Բայց փորձեցի, ասի կփորձեմ, եթե կստացվի, ասեցի ինչքան գումար կվերցնես, ասեցի ինչքան, որ դու կցանկանաս, միայն թե թող քո սրտով լինի, նման լինի աշխատանքը։ Ու փառք Աստծո, ստացվեց, ինքը շատ հավանեց այդ աշխատանքը, այդ վիճակով նույնիսկ նկարում էի, գիշերները չէի քնում, երբ պատվերներ էի ունենում, ասեղնագործություն ունեի, սրբապատկեր գործված, այդ աշխատանքը, երբ վերնիսաժում վաճառում էինք, վերնիսաժում մոտեցավ ինձ մի մարդ, որը Գերմանիայից էր եկել, մեծ կամերան ուսին նկարահանում էր այն մարդկանց աշխատանքները, որ վերնիսաժում յուրահատուկ աշխատանք էր համարում։ Երբ նկարահանեց ամուսնուս ասաց. Ձերը բացառություն չի եղել, ոնց որ հասկանում եմ, եւ այդ մեծ տեսախցիկը ֆիքսել է։ Այո, շատ մեծ էր, որովհետեւ ինքը ուզում էր ինձ աշխատելու պահին նկարահանել, ես փոքրիկ աշխատանք ունեի, տանը մենակ չմնալու համար վերնիսաժում ծառի տակ նստած, մի կին կար, ինքն էլ տիկնիկներ էր պատրաստում, ծանոթացել էինք, ես էլ իր կողքին նստեցի ու այդպես ասեղնագործում էի։ Երբ այդ տղան մոտեցավ ու հետ իմ աշխատանքը նայելով նկարեց, հետո մոտեցավ ինձ, տեսավ, որ ես եմ այդ աշխատանքը կատարում, շատ հետաքրքրեց իրեն ու ասեց, այսքան վերնիսաժում, այսքան տարի ես Գերմանիայից գալիս եմ, անհատական աշխատանքներ կատարող մարդկանց նկարում եմ ու գնում եմ մի ամիս, հետո վերադառնում եմ, երբ այդ աշխատանքները հավանում են, ես գալիս տանում եմ իրենց այնտեղ ու այդ կինը ճանաչեց այդ տղային, ասեց, որ ճիշտ ասում, ասես, շատ մարդկանց հատարել ու օգնել այնտեղ, ովքեր որ այդպես… Միևնույն ժամանակ նկարչության հետ մեկտեղ դուք գտնվում էիք այդ 7 տարիներից հետո շատ սպասված իրավիճակում, բալիկ էիք սպասում, բայց բժիշկները խորհուրդ էին տալիս չունենալ երեխային, ինչու։ Բժիշկը ասեց, 7 տարի դու չես կարող ունենալ, որովհետև պետք է այդ 7 տարվա ընթացքում այլ շրջանառություն ա կատարվում ու հույս չունենք, որ 7 տարիների ընթացքում դու կունենաս… Ես չգնացի բժիշկի, վախեցա, որ գնամ, այդպես էլ չգնացի կոնսուլտացիա, ասեցի, եթե Աստված տվել ա, ուրեմն ես այդպես էլ իմ երեխային կունենամ։ Քանի որ Վանաձոր պիտի գնայի կոնսուլտացիա, ես ընտեղի բնակիչ էի, որպեսզի գումարի համար շատ էի նեղվում, այդպես էլ չեմ գնացել ոչ մի կոնսուլտացիայի։ Երբ եկավ ժամանակը երեխայի ծնվելու, հանրապետական հիվանդանոց ինձ տարան շտապօգնությունով, բժիշկին ինձ հարցեց, ասեց, դու զգում ես ինչ ես ունենալու, ինչ երեխա ես ունենալու, ասեց, եթե չես գնացել կոնսուլտացիայի, ասեցի, ես զգում եմ, ես ոչ թե զգում եմ, ես համոզված եմ, որ տղա երեխա եմ ունենալու։ Ինքը ավելի զարմացավ ու ասեց, մենք պետք անպայման քեզ ստուգենք, ամեն դեպքում երեխայի սրը տեսնենք, հետո քանի դեռ ժամանակ կար։ Իսկ երբ տեսակ այդ ձեզ համար, ինչպես ասում եք, շատ խորհրդավոր երազը, երբ սպիտակ զգեստավորված մեկը ձեզ երազում առաջարկում է ընտրել մրգերից մեկը, տանձ կամ խնձոր, դուք ընտրում եք տանձը։ Իմ երեխան ծնվեց պապայիս մահից 2 տարի հետո, երազից պապայիս տեսա ու երբ ինքը իմ տան դուռը բացեց, լույսը վառեց ու ձեռքին ողջակար էսպես դրեց սեղանին ու բացեց, ասեց, ես քեզ համար արի տես ինչ եմ բերել, ընտրություն արա, ես ժամանակ չունեմ, շատ շտապ եմ, պետք է գնամ։ Ու պապայիս մեջքի հետևում կանգնած էր մի բոյով գեղեցիկ տղամարդ, նիհար, և ես երբ այդ ժամանակ ընտրություն արեցի, վերցրեցի այդ մեծ տանձը։ Ու երբ ես արթնացա երազից, նկարին նայելով հիշեցի, որ ես տեսել եմ Հիսուսին պապայիս հետ մեկտեղ, բայց երբ ու հասկացա, որ դա հրաշք երազ էր ու ես կունենամ երեխա ու դա կլինի տղա երեխա, դա նշանն էր։ Դուք մի տեսակ շատ սեփականատիրոջ նման եք խոսում ձեր երեխայի վերաբերյալ, կարծես այն միայն ձերը լինի։ Այո։ Ինչու այո, ամուսնունը չէր։ Ամուսնու երեխաներ, բայց ինքը
Չնացինքն էլ էր շատ ուրախացել, դա նույնպես ինչպես իմ երջանկություն ուրախություններ, նույնպես իրենն էր, բայց ես չէի պատկերացում, որ նման ավարտ կունենար իմ պատմությունը. Ամուսինս, քանի որ չէր կարողանում աշխատել, ու իրախանդի պատճառով Վերնիսաժում ինչա՞ց հնարավորություն եղավ աշխատանք գտնելու, ինքը մերժեց, ու գնալով մեր վիճակը այդպես վատացավ, երեխայի ծնունդից հետո ես իրան առաջարկեցի ինչպես ուրիշ տղամարդիկ են իրենց ընտանիքը փորձում պահել, այնպես էլ դու փորձի, չնայած ես չեմ ուզում, որ մեզնից հեռու լինես, բայց ինքը ընկեր ուներ Ռուսաստանում, ասեցի կապվի իր հետ, գնա աշխատի, փող կուղարկես, մենք էլ կգանք, երեխային կվերցնեմ ու կգանք միասին, կչարչարվենք, դուք աշխատես, ես իմ շնորհքը կփորձեմ Ռուսաստանում, ոչինչ, ես էլ պարապ չեմ մնա. Համաձայնվեց այդպես, ինքը գնաց ընկերոջ մոտ, գնաց ու մեզ մի երկու ամիս հետո $150 գումար ուղարկեց, ու այն ժամանակ արդեն 2000 թիվներ, դեռ բջջային հեռախոսներ չունեինք մենք, որպեսզի ես առաջարկում եմ տիկին Անահիտին Թադևոսյան, ձեր մայրիկին հրավիրել այստեղ, ով իր մատանին վաճառում է ձեր ամուսնուն Տոմս գնելու համար Ռուսաստանի Դաշնություն, դիմավորենք։ Բարի երեկ, Տիկին Անահիտ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես դուք եք վաճառում ձեր մատանին, որպեսզի Տոմս գնեք Փեսայի համար, որպեսզի գնա արտագնա աշխատանքի։ Հետո դե իրանք իրանց մեջ որոշել են, որ գնում է, բայց ես ոչ մի բանից չեմ խառնվել։ Ընդրանպես իմ հնարավորությունը այնպես է, որ միշտ երեխեքիս ստեբիլ եմ, որ ձեր ամուսնու ոտքը եղի, ամուսնու լինի գլուխը, հայկական օջախը պետք է այդպես լինի, չքան դվի, չփլսվի։ Ոչ մի ծնող չի ուզի երեխին դժբախտանա։ Ինչ փեսա եք ունեցել։ Դե, որ ասեմ, սկզբից ես չէի ուզում։ Դուք դեմ եք։ Աղջիկս ինքն ընտրի։ Ինքն էլ ինձ ոչինչ չի ասի։ Ինչու էիք դեմ։ Տարիքային տարբերություններ։ Այդ տարիքային հետո ճիշտ ասած, ես որ մարդու հայացքին նայում եմ, դա իր ծնունդ ոնց որ վերից ինձ տրված է, հետո նայում եմ, զգում եմ, ով ինչ մարդ է։ Աղջիկս ասավ, չէ մամա, շատ լավն է, դե ասա աղջիկ ջան, դու գիտես, քեզ բարի վայելու, վերջը։ Հիմա որ ասեն գնում ենք, դե Տոմսի գումար չկար, ես ունեի, իր էքսմեն աշխատել եմ, լավ գումար էի ստանում, գումար դրինք, ասի տղա ջան, թե գնա ասված քեզ հետ, բայց կնոջ դու երեխի չմոռանաս։ Իրականում գնաց ու մոռացավ։ Իրականում գնաց։ Հիշես, կարծես միայն երեխայի ծննդյան օրը։ Չմոռացավ, երկու ամիս հետո զանգահարեց, այդ զանգից հետո նա գումար ուղարկեց։ Այդպես երեխայի մի տարի հետո ինքը նոր զանգահարեց ու երևի կարոտել էր կամ իրան հետաքրքիր, թե երեխան մեծացել է, ինչպիսին է, ասեց, որ երեխայի նկարը ուղարկի ու ստիպած հասցե մեզ, ասեց, որպեսզի այդ հասցեով ուղարկի մեր երեխայի նկարը։ Իսկ ինչ ասեց, ուր էր կորել այդքան ժամանակ։ Ասեց, իբր ինքը գրանցում չուներ ու ինչ որ իրան բռնել էին, ու երկար ժամանակ ինչ որ ինքը միլիցիայությունում նստած է եղել, հետո դուրս է եկել։ Ինչով էր զբաղվում ինքը։ Այնտեղ շինարարությունով, շինարարությամբ էր զբաղվում, հետո խոստացավ, դու նկարը ուղարկի երեխայի, ես անպայման գումար կուղարկեմ ու դու կգաք։ Ու այդ հասցեն ճակատագրական դարձավ, որովհետև այդ երբ ու ինչու որոշեցիք, որ հասցեն իմանալով միայն պիտի գնաք ամուսնուն որոնելու։ Ճիշտ ասած, ես չէի ուզում գնալ, ես զգում էի, չգիտեմ ինչի, զգում էի, որ վատ բան ալինելու, բայց քանի որ մայրս շատ ստիպեց, ասեց, չեմ ուզում, որ երեխան անհայր մեծանա, ոչինչ, տղայա, միգուցե սխալվելա, դու կողքը չես, դու որ գնաս, կվերականգնվի ընտանիքը, ես ուզում եմ ավելի, որ ընտանիքը չքանդվի, փորձի, որպեսզի խիղճդ հանգիստ լինի, երեխային վերցրու գնա, երբ թե լավ չի լինի, կվերադառնաս քո հայրական տունը, կա ու կա, այդպես էլ երեխան… Ու միայն հասցեն իմանալով, դուք Երևանից վեր եք կանում, գնում եք Ռուսաստանի Դաշնություն, որովհետև էլ կապ չունեինք, այդ հասցեով Կարչուգին քաղաք գնացինք, ինքնաթիռով երբ Մոսկվայի չա, այնտեղից ես տաքսիով գնացի այդ քաղաքը, այդ հասցեն մի խոսքով։ Եվ այսպես հասակ այն հասցեն։ Երբ հասա այդ հասցեն, ինքը շատ հանկարծակի եկավ ինձ տեսնելով երեխայի հետ, ու ես այդ ժամանակ իրան տեսա մի կնոջ հետ այդ տան մեջ։ Մենակ չէր։ Սեփական տուն էր, հա, շատ անհար մարդ էր, փայտից, որովհետև ոչ մի կոմունալ հարմարություն չկար,
ու ինքը այդ կինն էլ հարբած վիճակում էին, հարբեցող էր, ինքը փաստորեն տրվել էր հարբեցողության այդ տարիներին այդ ընթացքում։ Այսինքն դուք մնացիք այնտեղ։ Ես ստիպված երեխայի հետ արդեն գնացել էի, ոչ մի էլ հնար չունեի։ Ապրում էիք դուք այդ կինը եւ երեխան ու ամուսինը։ Չէ, գնաց, հենց նույն օրը գնաց, ինքը ուղարկեց այդ կնոջը։ Իսկ տվեց ես բացատրություն ամուսինին։ Ու բացատրություն ասեց, որ դա իմ ընկերոջ կինն է, իր ամուսինը նոր գնաց, ինքն էլ ուղակի մնաց, խմած էր։ Ես ամեն ինչ հասկացա, դե ինչ ուզում ասել ինքը պատմել այդ պահին, բայց երկ չունեի, փորձեցի, որ այդտեղ կմնամ, միջև հնարավորություն կլինի հետ դառնալու։ Ու հաջորդ օրը, երբ ինքը լուրջ էր, ես իրան որպես ամուսին չընդունեցի։ Որովհետև ես արդեն զգում էի, որ այդ կինը իր կինն էր, բայց ինքը ինչքան էլ թաքցնում էր, դա երևում էր արդեն իր սկզբից։ Իսկ այդ ընթացքում ամուսինը ինչ կերպ էր իրեն դրսևորում։ Շատ շփոթված, շատ մոլորված, ու չգիտեր ինչ աներ, չգիտեր այդ կնոջ մոտ մնար, չգիտեր մենք իր մոտ մնանք։ Նույնիսկ ինձ առաջարկեց, ասեց՝ դու մնա այստեղ։ Ես լուրջ խոսեցի հաջորդ օրը իր հետ ու ասեցի, որ ավելի լավ կլինի մեզ գումար տաս, մենք հետ դառնանք։ Եթե դու քեզ երջանիկ ես զգում ես կնոջ կողքին, քո կյանքը կապել ես նրա հետ, ես չեմ ուզում քեզ խանգարել։ Ինչու որոշեց մեր այսօրվա հերոսուհին Ռուսաստանի Դաշնությունից վերադառնալ հետ Հայաստան և ինչ էր սպասվում նրան այստեղ փոքրիկ դադարից հետո, պարզում ենք այս և այլ հարցերի մանրամասներ։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, քիչ անց վերադառնում ենք։ Հույսերի գունապնակը Կիսաբաց լուսամուտներից ներս, մենք շարունակում ենք այս պատմությունը, որը ունի տարբեր աշխարհագրական կետեր։ Օվսաննա Թադևոսյանի կյանքը նման է իր կտավներին, թեև աշնանային թեմատիկայով, բայց բազմերանգ ու գունեղ։ 46 ամյա կնոջ ցուրտ օրերը ջերմացնում են տաք գույներն ու իմաստ տալիս ապրած ամեն վարկյանին։ Ամեն հաջորդ վրձնահարվածի հետ տիկին Օվսաննան ժպտալով պատմում է այնքան սիրելի գործերի մասին, ասես մոռանալով իր դառը կյանքն ու ապրած դժվարությունները։ Հոգսերից ծերացած, բայց իր աշխատանքով մշտապես երիտասարդ կնոջ համար վրձինը դարձել է իրու որդու ապրուստի միակ միջոցն ու հույսը։ Այսօր տիկին Օվսաննան երկրի գլխավոր թոքշոուի տաղավար է բերել ոչ միայն իր աշխատանքների, այլև կյանքի գունապնակը։ Հույսերի գունապնակ, Կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես Ռուսաստանի Դաշնություն, դուք այնտեղ եք, զգում եք, որ ամուսինը ձեզ չի սիրում, կարծես համակերպվել եք այդ մտքի հետ, որոնք են քայլերը։ Ես փորձեցի հույսս իմ վրա դնել, տեսնելով, որ ինքը ձգձգում է, ինձ գումարի հարցով չի տալիս, որ ես հետ վերադառնամ, ու այնտեղ էլ զգացի, որ կործանված կյանք է, ես այնտեղ չեմ կարող մնալ երեխայի հետ, երեխան արդեն 2 տարեկան էր։ Այնտեղ փորձեցի աշխատանքներ սկսեմ, նկարեցի յուղաներկով կտավներ, բնություն, տարբեր եղանակի բնություններ նկարեցի, ու շատ վատ էր մեր վիճակը։ Նկարները փոխանակելով, գիտեմ, սնունդ էիք հայտարարում երեխաների։ Այո, մոտիկ խանութ կար, ես երեխայի համար փոքրիկ նկար նույնպես նկարեցի, փորձելու համար, որ փոքրիկը ցույց տամ, խանութի տիրոջը կին էր, Գալիա էր անունը։ Ու փոքրիկ նկարը ես որոշել էի նվիրեմ իրան, իր լավության դիմաց, որ ինքը ինձ կոգներ, բայց ինքը նկարը նայելով շատ հավանեց ու ասեց, եթե նման մեծ աշխատանքներ ունես, ասեցի, որ ես եմ նկարել, բեր, եթե կհավանեմ, կվերցնեմ, ասեց, ու ես տանը ունեի արդեն մեծ 2 աշխատանք։ Այդ հաջողությունից, որ տիկին Գալյան հավանեց ձեր նկարները, որոշեց օգտվել նաև ամուսինը, նա նկարների փոխարեն որոշեց, որ պիտի ոգելից խմիչք վերցնել սնունդի, սնունդին փոխարինող։ Այո։ Ինչն իրեն համար ավելի կարևոր էր։ Այս ամբողջ ընթացքում երեխայի աչքի առաջ դուք անընդհատ կռվում եք, ծեծ ու ջարդ, վիրավորանքներ և իրավիճակ, որը ոչ միշտ է ընտանիքներում լինում, հա, հայրիկի և մայրիկի։ Երեխայի մոտ լուրջ խնդիրներ են սկսվում փակված լինելու հետ կապված։ Վախեցել էր, ինչ էր խնդիրը։ Իրա վեճերից ինքը վիճում էր, խփում էր նույնիսկ ինձ, որ ես չեմ թողնի դու գնաք, կմնաք ու այսպես էլ կապրեք այստեղ։ Ու երեխան վախից ճչում էր, ճվում էր, ու իրա մոտ վախ առաջացավ երեխայի մոտ։ Ես նույնիսկ իրան խնդրում էի, աղերսում էի, աղաչում էի, ասում էի, ինչ կլինի, ինձ գումար տուր, մենք գնանք, վերադառնանք, մեզ այսպես պահելով
ինչի պետք է հասնես։ Ես ավելի եմ հիասթափում քեզանից, իսկ երեխայի առողջության մասին չես էլ մտածում, որ ինչ կդառնա հետագայում երեխայի հետ, ինչ խնդիրներ կառաջանան։ Այդպես էլ երեխան ինձ էր կպնում արդեն վախից, երբ որ հայրը գալիս էր պատուհանիս նայելով, ասում էր, մամա դուռը մի բացի, թող չգա ինքը։ Ես զգացի, որ այդտեղ իմ մնալը անիմաստ է, ինչքան հնարավոր է գաղտնի կերպով թեկուզ իմ աշխատանքի գումարը վերցնեմ ու փախնեմ այդտեղից։ Այդ հետաքրքիր է, այդ պլանը երբ գլխում ձեր ծագեց, որ պետք է թաքուն վաճառել նկարները, գումարներ հավաքել, եւ քանի որ դուք արդեն օգնող ունեիք իդեմստիկին գալային, հավաքել գումարը, գնել տոնս, քանի որ հստակ որոշել էիք, որ այլևս չեք ուզում պարոն Ռազմիկին, ուզում եք փախնել այնտեղից եւ գալ հայրենիք։ Երբ որ ինքը ինձ չէր ուզում հասկանալ, երբ ես իրանից գումար էի խնդրում, ու փոխարենը ծեց ու ջարդ ու վեճ կռիվ, ու ինքը լուրջ տուն չէր գալիս, որպեսի լուրջ չխոսի, դրանից ինքը ավելի էր ոգևորվում, որ ես կվախենամ, փորձում էր վախեցնել ինձ։ Հենց այդ ժամանակ էլ ես մտածեցի, որ այստեղ մնալ է։ Քանի նկար եք վաճառել ճանապարհածախսը հոգալու համար։ 3 նկար։ Այնտեղ մի նկարը արժեր 5000 ռուբլի, ես այդ կնոջը խնդրեցի, որ 2000 ռուբլով ինքը վերցնի, բայց 3 աշխատանքներն էլ ինքը հավանեց ու ասեց, ճանապարհածախսը արժեր 7000 ռուբլի։ Հարազատները, մայրիկը գիտեր այն մասին, թե ինչ էր կատարվում այնտեղ, հա՞, Տիկին Անահիտ։ Այդ ժամանակ։ Իսկ ինչ ինֆորմացիա էիք ստանում։ Ոչ մի տեղակ չէ ինքը։ Չգիտեիք ինչ վիճակում է աղջիկը։ Չէ, ես ուղղակի եմ, որ խիղճս հանգիստ էի բավականի ժամանակ, որ ամիսն բան հավաշկասը երևի հաշտվել են, որ մեն պարկ ասում, ընտանիքը կազդուրված է։ Կապ չկար, ես չէի կարող զանգահարել տեղյակ պահել այդ մասին, ու մտացում է, երբ որ ես կգնամ, այն ժամանակ կպատմեմ ամենից։ Եվ գնալու այդ կիսակույր ճանապարհ ընկնելու տարբերակից հետո, քանի ինչքան ժամանակ անց դուք վերադարձաք հայրենիք։ 2 ամիս անց։ Ուր էիք գալիս, գիտեիք։ Գալիս եմ ամայիս մոտ, տնակ։ Վանաձոր։ Վանաձոր։ Ուրիշ գնալու տեղ չունեի։ Այդպես, քանի որ երեխան փոքր էր, ես չէի կարող աշխատել, մեզ տնակից մի քիչ ներքև կտրված ժայր կա, այնտեղ թափված քարեր կային, քանի որ սկզբնականում դեռ այդպես չէի կարող մեծ կտավներ գնել, ֆինանս հետ կապված էր, փոքրիկ քարեր հավաքեցի յուղաներով, աշխատեցի, փոքրիկ աշխատանքներ, որպես սուվիներներ, բնություն փոքրիկ, այդպես վաճառել եմ 1000 դրամով, 500 դրամով, ու հետո աստիճանաբար փորձեցի մեծ նկարների վրա աշխատել։ Եվ ինչպես բախտի անիվը պատտվեց, որ դուք կրկին հայտնվում եք այնտեղ, որտեղից ամեն ինչ սկսվել է, Վերնիսաժ։ Երեխան մեծանալով արդեն փորձում էի աշխատել, տեսնելով, որ ինքը ինչ շատ ակպած իր մեջ այդ վախը կա, չի թողնում, ստիպված տան մեջ էի աշխատում, լացում էր, ասում էր, մամա, խնդրում եմ, դու նկարներ նկարի, բայց ինձ մենակ մի թողնի, ես կգամ Վերնիսաժ հետ, կգնանք, ասում էր, հեռույա, Երևան դու չես կարա, չես դիմանա, խնդրում էր, մամա, կդիմանամ, կգամ քեզ հետ, կմնամ, մենակ ինձ մենակ մի թողնի, ուրիշ տեղ մի աշխատի։ Այդպես իրան վերել եմ Վերնիսաժ ինձ հետ, նույնիսկ ամառը շուկ ժամանակ չէր դիմանում, նեղվում էր, բայց ստիպված դիմանում էր, որ մի աշխատանք, եղել է շաբաթ, որ չի վաճառվել, եղել է, որ հույսով եկել ենք ու հաջորդ շաբաթ վաճառվել է, այդպես ծայրը ծայրին հասնում ենք։ Եվ հերթական կարևորագույն հանդիպումներից մեկը, եթե նախկինը գերմանացու հետ էր, ապա այս դեպքում արդեն մեր նույն ազգի բնակչուհի անունով Անուշ Տիկնոջն եք հանդիպում, որը ձեզ օգնության ձեռք է մեկնում։ Վերնիսաժում Անուշը մոտեցավ ինձ, իմ աշխատանքները գերեց իրեն, եւ մի աշխատանք ինքը մինչև ընտրություն էր անում, այդ ժամանակ երեխա շատ անհանգիստ էր, լացում էր, մամա, արի տուն գնանք, ես չեմ դիմանում, հոգնում եմ, իսկինը եւ նայում էր եւ լսում էր մեր խոսակցությունը, ու երեխային խղճած ասեց, դուք որտեղից եք, ձեր խոսակցականից հասկացա, որ լորվա ակցենտով եք խոսում, ասեցի Վանաձորից ենք, ասեց, բա ինչի եք երեխայի հետ, ասեցի, դե ինք առանց ինձ չի մնում, շատ ակապված հետս, ու այդպես ասեց, բա Երևանում չեք կարող մնալ, ասեցի, այդպես հնարավորություն չունեմ, շատ եմ ուզում, որ նույնիսկ թեկուզ վարձով մնամ, որպեսի չգնամ գամ, բայց դեռ աշխատանքներս այդքան չեն վաճառվում, որ կարողանամ եւ վարձով մնամ, եւ
Եվ ագույատևենք, ու այդ աղջիկը առաջարկեց։ Եվ հենց նույն օրն էլ դուք ընդունեցիք առաջարկը տեղափոխել։ Ես զարմացա, այո, բայց… Բայց Անուշը պայման ուներ, ճիշտ է։ Այո, պայման ուներ, ասի ժամանակավոր կարող եմ տրամադրել իմ բնակարանը։ Առանց վճարի։ Առանց վճարի, կարող եմ օգնել հանուն երեխայի, խղճալով երեխային, որպեսի, դուք էստեղ մնաք, չչարչարես տանիս Վանաձոր բերես, բայց մի պայմանով, երբ որ մենք տունը վերանորոգելու լինենք, ձեզ կասենք, դուք կգնաք։ Ես նույնիսկ չգիտեի ուրախությունից ինչ անեմ, այդ ժամանակ ուրախությունից նույնիսկ զարմացել էի, որ հիմա նման մարդիկ կան, որ կարող են օգնել, կարող են խղճալ։ Ջերմ ողջույններ Տիկին Անուշին։ Եվ այսօր կարծես Տիկին Անուշի սահմանած ժամանակը հատել ենք։ Այո, երբ Անուշը եկավ մեր տուն ու ասեց, որ մենք ուզում ենք որոշել ենք տունը վերանորոգենք, ես խնդրեցի, որ երեխային արդեն տեղափոխել է մեզտեղ դպրոց, խնդրում եմ մի ամիս էլ համբերեն, որպեսի դպրոցը ավարտի ու ես կգնամ Վանաձոր։ Ու ինքը համաձայնվեց, ասեց, այսքան ժամանակ օգնել եմ, լավություն եմ արել ու մի ամիս էլ կհամբերեմ։ Ես ստիպված մոլորվեցի, չգիտեի ինչ անեի ու գնացի Վանաձոր, եսպես մտածում եմ, ինչ եք այդքան ընդդիմանում Վանաձոր վերադառնալու։ Վանաձոր վերադառնալուց, որովհետև այնտեղ տնակում պետք է ապրեինք ու այն տնակում, որտեղ որ արդեն խարխրված տնակ է դարձել, երկրաշարժից հետո այդտեղ ենք ապրել։ Մի անգամ երեխայի ականջը նույնիսկ կրիսներ արդեն տուն էին լցվել, երեխայի ականջն էին կծել արյունը բարձի վրա, ես որ տեսա այդ գիշեր ու այդ ամբողջը լույսը վառած էի թողնում, որ երեխան վախենում էր քներ տան մեջ։ Այդպես էին գիշերները անցկացնում ու պատկերացեցի, որ նույնց ենտեղ են գնալու։ Երեխան էլ հոգեբանը, քանի որ խորհուրդ էր տվել, որպեսի երեխան շրջապատի մեջ լինի, երեխաների մեջ լինի, բայց քանի որ այդ տնակը հարևաններ չունի, երեխաներ չկան, նորից պիտի երեխաս փակվեր ենտեղ։ Այսինքն դուք կարծում եք, որ Նարեկի հոգեվիճակի համար այսօր Երևանը, Երևանում դպրոց գնալը և բազմաբնակարան շենքում բնակվելը սոցիումի անդամ լինելու ամենակարևորագույն մասն է և նա չի փակվում դրանից հետո։ Նա դուրս է գալիս բակ, շատ երեխաներ կային բակում, խաղում է նրանց հետ։ Ու երբ երեխան իմացավ, որ մենք պետք է նորից վերադառնանք Վանաձոր, լաց եղավ այդ ամբողջ օրը, ասեց, մամա, մենք նորից գնալու ենք այն տնակը, որտեղ որ կրիսներն են ապրում։ Ասեցի, Նարեկ ջան, մենք էլ տեղ չունենք, ստիպված պետք է գնանք, ինչ անենք։ Ասեց, մամա, բա իմ ընկերները, ես արդեն սովորել եմ իմ ընկերներին, այնպես լացեց, որ ես արդեն չգիտե ինչ անեի, երբ վերադարձանք Վանաձոր, ամբողջ ճանապարհին լացեղներով եկավ, ես ուզում եմ Երևան գնամ նորից։ Ասեմ, Նարեկ ջան, համբերի, ոչինչ, ես մի ամիսն էլ կապրենք Երևանում, մինչև որ դպրոցները կփակեն։ Արկադի, երեխայի համար իրականում կարող է ճակատագրական լինել մարզում, թե քաղաքում մեծանալը։ Ստեղ կոնկրետ մարզը կամ քաղաքը չի, հա, սոցիումը կարա մարզում էլ լինի բարվոք կամ բարենպաստ, նույնքան որքան որ քաղաքում, որքան որ վախեր եկել են ընտեղից առաջին հերթին, անկախ ամեն ինչից իր մոտ արդեն որպես տեղ, հա, իր մոտ բացական միանգամից ազդակը առաջացնում։ Եվ վերջո, եթե մենք ապրում ենք լուսավոր բնակարանում, Երևանում, որտեղ հնարավորություններն ավելի շատ են, եւ պիտի փոխարենը ընտրենք Վանաձորում խարխուրդ տնակ, որտեղ դու հիշում ես մի կարևորագույն բան, որ Արնետը խայթել է քեզ, ականջը դե կծել, ինձ թվում է դժվար դրանք համեմատվեն իրար հետ եւ ցանկություն առաջացնեն վերադառնալու։ Լիլիթ, ինչպես նշեց իմ կոլեգան, այո, այստեղ սոցիումը կարևոր չի, ուղղակի եթե համապատասխան աշխատանքներ տարվեն, լինի ու Երևանում, թե լինի Վանաձորում, երեխան դուրս կգա նման հոգեվիճակից և կմտնի սոցիում ու իր վախերը կհաղթահարվեն։ Տղա երեխա, որը որ մեծացել է հորից հեռու, սեռային նույնականացման խնդիրները բարդ են ընթացել, այսինքն երեխան ինքը պիտի տղամարդկային որակները վերցներ հորից, հա, քաջությունը, շփումը, տղամարդկային այդ ընկերական փոխհարաբերությունները չկար հայրը։ Այդ իսկ պատճառով բացի հոգեբանի, հա, դուք արդեն ոնց հասկացա, դիմել եք հոգեբանի օգնությանը, բացի հոգեբանին օգնելուց նաև մի քանի փոքրիկ կորուրտներ, որ հոր
կերպարը ինչքան էլ վատն է ձեր համար, երբեք մի նսեմացրեք երեխայի մոտ, որտեվ աշխարհում ամենալավ տղամարդու տղա երեխայի համար, դա իր հայրն է անկախ ամեն ինչից, ինչքան էլ որ հիշողությունները կարող են վատ լինել, թող ինքը իր առնական որակները, իր տղամարդու որակները հիշի հորից եւ դա էլ կօգնի հոգեվիճակը քիչ թե շատ հաղթահարել։ Շատ լավ, Արկադի, դու ցանկություններ շարունակելու խոսքը։ Իմ գոլեգան շարունակեց խոսքը, տղամարդու կերպար, հա, երեխայի համար եղել է իր կյանքում ոհասուն տղամարդու։ Չէ։ Այո, ոչ, ոնց ասած, պապիկ, քերի, ունի երեխա։ Պապիկը մահացած է, մենակ մամայիս հետ։ Կանանց հետ է շփվել, իսկ դա տղա երեխայի համար հատկապես սեռահասունացումը կսկսվի։ Բավական լուրջ խնդիր է, դուք դա պետքա փորձեք կոմպենսացնել, ես չգիտեմ։ Եվս մի հարց կոնե, հոգեբանը տղամարդ է եղել։ Կին էր հոգեբանը։ Նույնիսկ հոգեբանի մոտ չմնաց, որ հոգեբանը իր հետ խոսի ու ինքը հասկացի։ Դե երեխան նույնիսկ անգիտակցաբար ունի տղամարդու կերպարի պակաս, հա, ինքը միգուցե շատ լավ հոգեբան է եղել, ուղղակի երեխան խոսափի զուտ նրա համար, որ իր պահանջմունքներն այլ է։ Լավ, եթերից հետո մենք փորձենք ավելի մանրամասնել ու որևէ լուծումներ գտնել կոնկրետ երեխայի վախերը հաղթահարելու համար։ Շնորհակալ եմ։ Լիլիթ, ուրախ եմ ձեզ հերթական անգամ տեսնել մեզ մոտ։ Ձեր բալիկի ծնունդներ կարծես եւ մայրական հոգսերը հուսամ հաճելի, որոնք ձեր բացակայությունն էին այստեղ ապահում։ Հիմա արդեն կարծես թե բալիկը կարողանում է որոշ ժամանակ մայրիկից բաժան մնալ եւ դուք հնարավորություն ունեք վերադառնալու այս բասկաթորներին։ Շնորհակալ եմ։ Հիմա շատ ավելի լավ եմ հասկանում ձեզ, որովհետեւ ես ինքս մայր եմ եւ հասկանում եմ ձեր պայքարելու զգացումը, որ ամեն ինչ անում եք, պայքարում եք երեխայի համար բարվոք պայմաններ ստեղծելու համար։ Հուսամ, որ կլինեն տիկին Անուշի նման բարի մարդիկ հաղորդումը դիտելուց հետո, ովքեր կկարողանան իրենց կացարանը տրամադրել ձեզ, որպեսզի ձեր բալիկի հետ ապրեք։ Հուսամ իսկապես կօգնի, որովհետեւ հաղորդումը շատերին է օգտակար եղել։ Իսկ կցանկանամ, որ ձեր ներկապնակի ամենավառ գույներով ներկված լինի ձեր կյանքը, եւ այն շնորը, որը ձեզ Աստված տվել է, դեռ ձեզ շատ պետք կգա, որտեղ ձեզ ամենադժվարին պահերին է դուրս հանել այդ վատ պայմաններից, եւ պետք չի հուսահատվել։ Ես չեմ էլ կարծում, որ դուք հուսահատված եք, որտեղ դուք Աստծո հանդեպ շատ մեծ հավատք ունեք, որը իսկապես ձեզ կօգնի եւ շատ առաջ կտանի։ Ընդհանրապես հավատացեք ու ես համոզված եմ, որ ամեն ինչ լավ է լինելու եւ ձեր եւ ձեր բալիկի համար։ Դուք ունեք հրաշալի մայրիկ, հանգիստ, դուք ինքներդ շատ հանգիստ եւ խելացի, շատ հրաշալի կին եք երևում։ Կարծում եմ շատ հրաշալի մայր եք ձեր բալիկի համար։ Շնորհակալ եմ։ Տիկին Լույսա։ Օֆսաննա ջան, իմ մասնակցությունից ելնելով անուններին շատ ուշադրություն եմ դարձնում միշտ։ Դες Տիկին Անահիտ, որ պատղաբերության սիրո Աստվածու, եւ Օֆսաննա, գիտես ինչ էր, բարբանությունը, չէ՞։ Փառքդ շատ Տեր Աստված, փառքդ։ Ինչքան դու աղոթքներ արել ես, ինչքան հավատացել ես, միշտ Աստված քո դեմ դուր բացել է, միշտ։ Այս մեր ամուսինը դեռնես աշուն դու գնում ես Սուրբ Սարգիս։ Դուք չեք վերադառնա քո ասած քրիստոնեությունը, չեք վերադառնա, որտեվ տես դու տեսել ես երաս, որտեղ հայրդ, հա, հայրդ եկավ ու ընտրեցիր պտու, արդեն նշանակում ենք Աստծո տված տղա է, վերջ։ Երբեք չմտածես, որ դու հետ Աստված ինքը գիտի, Երևան կմնաս, Վանաձոր կգնաս, թե Վրաստան կգնաս, տակապ չունի, կարևոր չես մտնի այդ առնետանոցը, Աստված քեզ կոգնի միան նշանակ, որտեղ հրաշք է ծնվել քեզ մոտ, իսկ երեխան հրաշքն արդեն աշխարհի։ Եվ ես քո ձեռքերը տեսնում եմ, ծնողի ձեռքերը, մայր, ծնող եւ արհեստը, հենց այնպես չի, որ քեզ մոտ նկարչություն եղավ, գործել եղավ, դու փող կվաստակես միան երեխայի համար, ես կասեի, որ լավ կլինի, որ վերնիսաժ տանես այս տղամարդկանց հետ, որտեղ որոնք էլի արվեստի մարդիկ են, մի քիչ շփի սովորի ու լավ կլիներ խոհարարություն սովորեր։ Մի զարմացի, որ դա ասում եմ, որտեվ դա արհեստ ու արվեստ, եթե ի վիճակի բարձրագույն ինչի չէ, որ, բայց լավ կլնի, որ արվեստ սովոր ու սովորի քո հետ, քո կող կտեսնի, դու ինչպես ես նկարում, ինչպես ես գործում, ինքը էլ մենակ չի մնա, նկարում ա? Նկարում ա, բայց ուզում եմ էլի կասեմ անունիցդ ելնելով, փառքը չա Տեր Աստված։ Տիկին Օրբելյան։ Երկու պայծառ անչափ հաճելի կանայք, իսկապես շատ պայծառ կանայք են։ Դուք, չգիտեմ, ես չեմ կարծում, որ ձեզ մոտ ինչ-որ բան կգնա դեպի վատը,
ընդհակառակը, դուք հիմա գնում եք առաջ և ձեզ մոտ դեռ ավելի ու ավելի լավ պայմաններ կստեղծվեն։ Ինչ վերաբերվում է երեխային, ես խորհուրդ կտայի փորձել տանել որևէ սպորտային խմբակ, որովհետև դեռահասության շրջանը երեխան ավելի կկայանա, ավելի ինքնավստահ կլինի։ Ձեզ ամենալավն ու բարին։ Ես այնքան հաճույքով էի լսում, ես գիտեմ դուք շատ դժվարություններ եք անցել, շարքային հայ կնոջ բոլոր դժվարությունները անցել եք, հաղթահարել եք խոչընդոտները և Աստված ձեզ ուժ ու կորով տա, դուք հաստատ եւ առաջ կգնաք եւ լավ պայմանների կարժանաք։ Ինձ թվում է վերջում հրաշալի մեր գունապնակի վերջին գույն ու ամենակարևոր ամենապայծառ գույնը պետք է ավելացնել, դա Նարեկն է, ում եւ տաղավար եմ հրավիրել։ Ու Նարեկ։ Ողջույն Նարեկ։ Բարևձեզ։ Ինչպես ես։ Լավ եմ։ Ինձ կպատմես մի քիչ քո մասին։ Ես սիրում եմ բժշկություն, ուզում եմ բժիշկ դառնալ եւ մարդկանց բուժել։ Իսկ ոլորտն ընտրել ես, բժշկության ճյուղը ընտրել ես։ Այո, ուզում եմ վիրահատող բժիշկ դառնալ։ Վիրաբուժ ես ուզում դառնալ։ Լավ, հետաքրքիր է։ Իսկ ինչով ես զբաղվում դու հիմա, մինչև մեծանալը եւ կոնկրետ բժշկությամբ զբաղվելը։ Գիտես չէ, բժիշկ դառնալն ամենաերկար մասնագիտություններից մեկն է։ Այո։ Շատ երկար ժամանակ պիտի սովորես։ Այո։ Պատրաստ ես։ Այո։ Մայրիկն ասաց, որ դու հրաշալի նկարում ես նաև։ Ես մի քանի նկար արդեն նկարել եմ, հին նկարներից էլ կան, երբ ես նկարել եմ 4 տարեկանում։ Ինչեր են հիմնականում քո ստեղծագործությունները։ Բնություն եմ ես սիրում նկարել, մասի սարը, եկեղեցիներ։ Եթե քո սերն ու ցանկությունը միավորենք, ենթադրում եմ, որ դու պլաստիկ վիրաբույժ ես դառնալու, ես սկսեմ մարդկանց վրա նկարչություն անել։ Ես ցանկանում եմ բժիշկ դառնալ վիրաբույժ եւ բուժել այն մարդկանց, ովքեր վիրահատության գումար չունեն։ Ապրեստի։ Հրաշալի միտք ունես։ Ես հուսով եմ, որ դու կիրագործես այդ միտքը, որովհետև իրականում շատ շատերը չունեն հնարավորություն, բայց կա անհրաժեշտություն նման վիրահատությունների։ Ինչպես ես վերաբերում այն մտքին, որ եթե մայրիկն ու տատիկը որոշեն, դուք նորից Վանաձոր տեղափոխվեք։ Ես շատ կտխրեմ, որովհետև այստեղ ես ընկերներ ունեմ, դուրս եմ գալիս, խաղեմանում, իսկ այնտեղ ոչ ոք չկա։ Այսօր ինչով է քո առօրյան զբաղված, բացի դպրոցից եւ քո տարիքին հատուկ որոշակի առարկաներն ուսումնասիրելուց։ Ինչով ես ազատ ժամանակ զբաղվում։ Ուրիշ ժամանակ սիրում եմ համակարգչով զբաղվել։ Ես սպասում էի անկեղծ ասած այդ պատասխանին, որովհետեւ չհասկացա, դու 21-րդ դարի երեխա ես, թե ոչ, ու մնաց համակարգչ քո կյանքում։ Եվ ինձ համար մի բան էլ է տարօրինակ, արդյոք դու ֆուտբոլ չես սիրում։ Սիրում եմ։ Եվ որ թիմի կողքին ես։ Բարսելոնա։ Լավ, Բարսելոնա, ինչ խոսք։ Հասկացող տեղ։ Նարեկ, քեզ Լիլիթն անակնկալով է այսօր որոշել դիմավորել։ Դու կարող ես Լիլիթին մոտենալ, այն աղջիկը, որ քեզ ժպտում է, ինքը քեզ բան ունի ասելու։ Կմոտենաս։ Լավ։ Ես ուզում եմ քեզ նվիրել մի խաղ, որը դու միայնակ չես կարող խաղալ։ Պարտադիր պետք է ընկերներիդ հետ խաղաս։ Սա ևս կխթանի, որ դու մենակ չմնաս եւ անպայման նոր ընկերներ, անկախ նրանից, թե որ միջավայրում կլինես, Նարեկ ջան։ Լավ։ Ես հուսով եմ, դու կարող ես նստել, Նարեկ ջան։ Ես հուսով եմ, Նարեկ, որ քո ցանկություններն, ինչպես նաեւ մայրիկի պլանները, քո Երևանում մնալու, քո ուսումը շարունակելու կկարողանան իրագործվել։ Ես ձեզ առողջություն եմ մաղթում, այն որ դուք կարողացել եք այսքան փորձությունների դիմանալ եւ չկորցնել հույսը, դա շատ կարեւոր է։ Եվ չկորցնել վրձնի ուժը, ինչով դուք այսօր կարողանում եք կառավարել ապագան եւ ֆիքսել ներկան։ Շնորհակալություն աշնան հրաշալի տեսարանների համար ապակե իրերի վրա։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները։ Այսօր այսքան, առողջ ու երջանիկ եղեք, միայն կհանդիպենք շատ շուտով։